3 տարի է, ինչ կենտրոն հեռուստաընկերության մարտական ակումբի եթերում մենք հանրությանը ծանոթացնում ենք ընդհանուր մենամարտերին։ Առաջին անգամ ընդհանուր մենամարտերից Հայաստանը ներկայացնում է մի մարզիկ, որի անունն է Արտյոմ Աբրահամյան, Arm Fighting Federation-ի շնորհիվ է այդ ամենը, քանի որ Arm Fighting Federation-ն համագործակցում է Հայաստան Ակադեմիայի ակումբի հետ, ընդ որում 8 միջազգային ֆեդերացիաների անդամ է, այս ամենը կատարել և կազմակերպել է 2 տարիների ընթացքում, 2 տարիների ընթացքում նաև ունեցել ենք բազմիցս հաղթողներ, միջազգային մրցաշարերի, Եվրոպայի չեմպիոններ, Arm Fighting Federation-ն այսօր գործում է իմ ղեկավարությամբ, համալրված է հավաքական թիմի բոլոր կազմը, այսօր մենք ունենք աշխարհի առաջնություն Միացյալ Նահանգներում, որտեղ հոկտեմբեր ամսին կմասնակցենք, և 65 կիլոգրամ քաշային կարգում Arm Fighting Federation կներկայացնի Արտյոմ Աբրահամյանին։ Մեծ սպասումներ կան Արտյոմ Աբրահամյանի հետ, կատարելագործված դիմացկանություն, արագություն, շարժողական բոլոր ունակությունները նրա մոտ կան, և նա հոգեպես կայուն է, կարողանում է յուրաքանչյուր մենամարտի ժամանակ կենտրոնանալ իր հակառակորդի հետ, ինչպես պետք է իր մենամարտը վարի, և ամենակարևորը, որ Arm Fighting Federation-ի մարզական ակումբում այսօր մարզիչները կարողանում են յուրաքանչյուր մարզիկի անհատական մոտեցում ցուցաբերեն։ Արդեն իսկ 3 ամիս է, ինչ 65 կիլոգրամ քաշային կարգում ներկայացնում պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ի հավաքականի կազմը։ Այսօր լավ մարզավիճակում եմ և անցկացնում գերազանց մարզումներ։ Այսօր ես Arm Fighting Federation-ի հավաքականի հավաքամարզիչն եմ, մշակում եմ հարվածները նրանց ոտքերի և ձեռքերի։ Մեր խնդիրը նաև, որպեսզի մենք կարողանանք նրանց հասցնել միջազգային ասպարեզներում հաջողությունների, ցանկությունս նաև, որ ես իմ գիտելիքները ներդնեմ իմ հայ որդիներին սովորացնելու համար։ Բազմիցս մասնակցել եմ միջազգային մրցաշարի, Եվրոպայի աշխարհի առաջնությունների, ես զբաղեցել եմ մրցանակային տեղեր։ Մասնակցելով ընդհանուր մենամարտերից աշխարհի առաջնությանը հանդես եմ եկել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դրոշի ներքո։ Արտյոմ Աբրահամյան, 170 ռոժնեյա, рост 171 сантиметр, вес 69 кг, мастер спорта международной категории. Եվ ես գիտեի, որ Աստված այս մենամարտում ինձ հետ է լինելու, և ես հաղթեցի։ Ճանաչվելով հաղթող Լեռնային Ղարաբաղի դրոշի ներքո ի նպատակն են եղել, որ բոլոր ազգերը ճանաչեն Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն։ Պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ն մեծ ուշադրություն է դարձնում ինձ վրա, անհատական մարզումներ է անցկացնում յուրաքանչյուր մարզիկի հետ։ Մարզում ենք Արտյոմ Աբրահամյանի հետ միասին, մարզում են նրան շատ պրոֆեսիոնալ ոճով։ Ունի Արտյոմը մի թերություններ, մի փոքր, որը որ հարվածների հետ է կապված։ Նորի,
Արտյոմի աջ ձեռքի մասին ասեմ, հարվածը ուժեղ է, դիպուկ է, ուղղակի ասենք չի բացվում երկար ձեռքը, պետք է երկարը բացվի։ Իհարկե դրանք շտկվող բաներ են, դրանք այնպես դժվար բաներ չեն, որ ասենք չեն կարող շտկել, կարող ենք։ Այսօր մարզական ակումբը համապատասխանում է միջազգային չափանիշներին և մեր միակ նպատակը նաև որ մարզիկը չպետք է մտածի այլ բաների մասին, ֆինանսական աղբյուրների կամ կենցաղային կամ ընտանիքի, մարզիկը պետք է մտածի միայն հաղթանակի մասին, մարզիկը պետք է միայն մտածի մարզիկ լինելու մասին։ Մարզումների ժամանակ ուսուցանում և ուսումնասիրում եմ հարվածային և գրապլինգ մարզաձևերը։ Պատրաստում եմ աշխարհի առաջնությանը, որը տեղի ունենալու է Միացյալ Նահանգներում, հակառակորդս Բրազիլիայից է, ամեն ինչ ներեմ դնելու, որպեսզի ճանաչվեմ հաղթող, որպեսզի մեր երկրագույնը բարձրացվի։ Այսօր մենք ունենք Միացյալ Նահանգներում աշխարհի առաջնություն, որտեղ հակառակորդը բրազիլացի մարզիկ է, և հիմնականում ես գիտեմ, թե բրազիլացի մարզիկները ինչ մարտավարություն ունեն այսօր, ինչին են ձգտում, ինչպես պետք է կարողանան նրանք հաղթել, և մենք ուսումնասիրել ենք Արտյոմ Աբրահամյանի հակառակորդի մենամարտը, և հակահնարքներ ենք փորձում օգտագործել, հակահնարքներ ենք փորձում ուսումնասիրել, որ կարողանանք այդ մենամարտում նույնպես հաղթող ճանաչվել։ Ես ինքս որպես պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ի նախագահ, ես Քրտնաջան նույնպես մարզուներ եմ անցկացնում մարզիկների հետ, ես ինքս հանդերձափոխվում եմ և մտնում եմ մրցահարթակ, մարզումների ժամանակ ցույց եմ տալիս մարզիկների այն սխալները, որոնք նրանք կարող են օգտագործել մենամարտի ժամանակ, ես փորձում եմ նրանցից դուրս բերել այդ սխալները, օգնել, աջակցել, նաև սովորեցնել, ուսուցանել այն բոլոր խեղտող, կոտրվող և ցավեստու խնարքները, որը կարող է մարզիկին շուտ կարողանալ հաղթանակի բերել։ Ամեն մարզման ժամանակ ես փորձեմ ծիծաղով ասել, այդ մարզումների ժամանակ, երբ որ ես մասնակցում եմ մարզումների, պրոֆեսիոնալ մարզիկների հետ, նույնիսկ մարզումների ժամանակ մեծ վնասվածքի եմ արժանանում ես ինքս, բայց ես դրանից էլ ավելի ապրումներ եմ զգում, էլ ավելի ապրում եմ, որ նրանք փորձում են տրամադրվել, ամեն ինչ կատարել, որպիսի մենք ունենանք հաջողություններ։ Արտյոմին ուզենայի մաղթել հաջողություն և տաստված, որ բարձրացնի Հայաստանի Հանրապետության դրոշը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ընդհանուր մենամարտերից Հայաստան ներկայացնող մարզիկներ եղել են միայն Միացյալ Նահանգներից, իր շնորհիվ Գոգոր Չիվիչյանի, բայց այսօր հիմնական բազան, հիմնական կետը կդրվի Հայաստանում, որը արդեն իսկ 2 տարի գործում է, որտեղ տարեց տարի մեր մարզիկները դուրս կգան միջազգային ասպարես։ Այսօր մենք համագործակցում ենք ճապոնական Pride կազմակերպության հետ, այսօր մենք համագործակցում ենք Միացյալ Նահանգների UFC կազմակերպության հետ, որը բավականին մեծ ճանապարհներ է անցել և բավականին շատ դժվար է նրանց հետ համագործակցելը, բայց փառք Աստծո, ես գտնում եմ, որ մեր համագործակցությունը էլ ավելի հեղինակություն և ջանք կտա մեր այ ժողովրդին։ Ասեմ նաև Արտաված Մարգարյանի մասին, որը բարձվում է կիկբոքսինգ ձևով։ Արտաված Մարգարյանը արդյոք հաջողություններ շատ ունեցել է և 2 ամիս առաջ նա աշխարհի չեմպիոն և վարկածով աշխարհի չեմպիոն դարձավ, 1 ամսից նա պրոֆեսիոնալ կիկբոքսինգի 5 ռաունդանոց մենամարտ ունի Իրանի Ինքնավար Հանրապետությունում։ Արտաված Մարգարյանը հնարավորին չափ ուժեղ երիտասարդ է, նրա հարվածները շատ ծանր են, շատ կարևոր բան, շատ, երբ որ մարզիկը ունի
ասենց ասած մեր ժողովրդական լեզու ծանր ձերք։ Մասնակցել եմ բռնցքամարտի եւ կիկբոքսինգի մրցաշարերին, ունեցել եմ բազմաթիվ հաջողություններ։ Շնորհիվ իմ մարզիչ Վալդիա Խալեցյանի եւ իմ քրտնաճան աշխատանքների շնորհիվ ունեցել ենք բազմաթիվ հաջողություններ, ներկայացրել ենք մեր երկիրը, մեր պետությունը, մեր դրոշը։ Արտավազդել ունեն որոշ փոքր թերություններ, իհարկե դրանք շտկվող են, դա մարզումների շնորհիվ շտկվի, ժամանակ է պահանջում դրա համար։ Ես իմ մարզումներն անց եմ կացնում R-Fighting ակումբում, շատ գոհ եմ մարզումներից և բոլոր պայմանները կա այստեղ լավ մարզվելու համար։ Մարզիչները ամեն ինչներ են դնում, որպեսզի մենք հասնենք հաջողությունների, մենք նույնպես հանդիսանում եմ 71 կիլոգրամ քաշային կարգում, այս մրցաշարին հանդես եմ գալու այդ քաշային կարգում, այդ քաշային կարգով բազմաթիվ հաջողություններ ունեցել եմ, Վրաստանում 2007 թվականին ճանաչվեցի աշխարհի չեմպիոն, հուսով եմ, որ Իրանում էլ նույն հաջողությունները կկրկնվի, շնորհիվ մեր քրտնաճան պարապմունքներին։ Այսօր R-Fighting Federation-ում իդեալական մարզիչներ ունենք։ Մեր այսօրվա գործը միայն հարված սովորածներ չի, մենք նաև պետք է հասկանանք, որ մարզիչը նախարարչինը եւ ծնողի այդ գաղափարով պետք է մոտենաս այդ մարզիկին, այլ ոչ թե ընկերական եւ այդպես դալիճում նման բան չկա։ Մարզիչը պետք է լինի խիստ եւ պահանջկոտ եւ ես ծնողի գաղափարով եւ մանկավարժական մոտեցում ունենա։ Ես շատ հանդիպել եմ շատ մարզիկների, որոնք Հայաստանում լավ մենամարտներ անցկացնում, բայց դրսում նրանք պրոբլեմ են ունենում։ Հազվագույն մարզիկներից է Արտավազդ Մարքայանը, որ օտար ազգի մարզիկների հետ հանդիպումից նա չի կաշկանդվում, չի քաշվում ու շատ լավ մենամարտներ անցկացնում ու հաջողությամբ զակում է իր այդ հաղթանակները, այդ մենամարտերը։ Ես ցանկանում եմ իրեն հաջողություն եւ Արտյոմ Աուրանյանին էլ բոլորին ցանկանում եմ իրենց հաջողություններ իրենց սպորտաձևում եւ կյանքում։ Ամեն անգամ հեռուստացույցով նայելուց, հայ որդի լինելուց մենք էլ ոգևորվում ենք, մենք էլ ուրախանում ենք եւ այդ հաղթանակը մենք էլ ենք իսում իրանց այդ բոլորի հետ։ Բոլոր ֆեդերացիաներին ցանկանում եմ հաջողություններ, բոլոր մարզիկներին մեծամեծ ռինգերում, մեծամեծ տատամիներում իրենց մարզաձևը ցույց տան եւ ասեն հաջողության, դառնան աշխարհի չեմպիոն, քանի որ ամեն մի հայ դրոշ բարձրանալուց մենք ուրախանում ենք, որովհետեւ դա մերն է։ Ուզում եմ ողջունել բոլոր մարզիկներին, ուզում եմ ողջունել բոլոր ֆեդերացիաներին, ցանկանում եմ նրանց հաջողություններ, քրտնաջան աշխատանքներ պետք է կատարվեն, պետք է ներդրվեն բավականին մեծ ջանքեր, որպեսզի մենք ունենանք հաղթանակներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել R-Fighting Federation-ի պատվավոր նախագահ Գուրգեն Արսենյանին, քանի որ նա այսօր մեծ ներդրում է կատարում այս մարզաձևը մասայականացնելու եւ զարգացնելու համար։ Եվ ֆեդերացիային աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում բարերար եւ գործարար Էտիկ Մուշեղյանին եւ սպորտային բժշկության հակադոպինգային ծառայության հանրապետական կենտրոնին։ Շնորհակալություն։